YouTube-ի աշխատելու համար, որ կտրտում ա, բան անում, տենց խնդիր չլինի, որ նորմալ աշխատի, ես այս երկու ֆայլն եմ ձեզ ուղարկելու, սրանք կքաշեք, ձեզ մոտ save կանեք, ինստալացնեք, դրանից հետո երկու հատ ծրագիր կհայտնեն ձեր մոտ էկրանին։ Մեկը կլինի micro G settings-ը, մյուսը կլինի այս YouTube Premium այս ծրագիրը։ Մինչև միացնելը ամեն ինչը պետք է մտնել настройքաները, այս D-Link, Application Management, այդտեղից Disable Self Start-ից պետք է անջատվի այդ երկու ծրագիրը, այսինքն պետք է գտնենք այդ micro G-ն, անջատենք ու նաև այդ նույն YouTube-ը, ինչի մասին խոսում ենք, հեսա դրանք անջատենք։ Դրանից հետո արդեն մտնում ենք այս micro G settings-ի մեջ, այստեղ settings բաժնում, այս ոնց է տված, Google Device Registration-ի մեջ պետք է այս profile-ը փոխենք, այնտեղ native ա գրված լինելու, թե ինչ ձեր պարագայում, պետք է այս փոխվի, այստեղից ընտրվի Google Nexus 5S-ը։ Դրանից հետո, երբ որ գալիս ենք Google Accounts, այստեղ գալիս ենք Add Account, հա, մինչև Add Account տալը, այս բոլոր checkbox-երը անջատվում է, ու պրոստը տալիս եք Add Account, ավելացնում եք ձեր account-ը։